Ողջույն սիրելիներս, օրվա կարևոր ժամերն են ապրիլի 15-ի համար։ Ինչպես ես արդեն ցույց եմ տվել, ժամերը որտեղից եմ դուրս բերում եւ իհարկե գույնեն էլ վերաբերվում է մոլորակներին։ Հարգելի խոյեր, ապրիլի 15-ին առավոտյան ժամը 10-ից մինչև 12-ը ձեզ համար բարեհաջող շրջան է եւ իհարկե ձեր հարստությունը բարելավելու համար կարող եք կրել կապույտ երանգը։ Հարգելի ցուլեր, ձեզ համար բարենպաստ ժամերն են 12-ից մինչև 13:30 րոպեն եւ իհարկե հաջողակ երանգը դա կրեմագույն։ Հարգելի եկվորյակներ, ձեզ համար բարենպաստ ժամը դա 12:30-ից մինչև 13:30 րոպեն է եւ իհարկե կարող եք կրել վառ կապույտ երանգը։ Հարգելի խեցգետիններ, ձեզ համար ամենահաջող ժամը դա 17:15 րոպեից մինչև 18:30 րոպեն է եւ իհարկե կարող եք գրել նարնջագույն երանգը։ Հարգելի առյուծներ, ժամը 9:00-ից մինչև 10:30 րոպեն ձեզ համար ամենաբարենպաստն է եւ իհարկե կարող եք գրել ոսկեգույն երանգը։ Հարգելի կույսեր, ձեզ համար բարենպաստ ժամը դա 17:00-ից մինչև 18:00 ընկած ժամանակահատվածն է եւ իհարկե կարող եք գրել սպիտակ երանգը։ Հարգելի կշարքներ, ձեզ համար ամենահաջող ժամանակը դա 13:30-ից մինչև 14:15 րոպեն է եւ իհարկե կարող եք գրել կանաչ երանգը։ Հարգելի կարիչներ, առավոտյան 11:45-ից մինչև 14:25 րոպեն ձեզ համար ամենաբարենպաստ ժամանակն է եւ իհարկե կարող եք գրել կրեմագույնը։ Հարգելի աղեղնավորներ, 14:00-ից մինչև 16:00 ընկած ժամանակահատվածը ձեզ համար իդեալական կլինի որևէ կարևոր բան ձեռնարկելու համար եւ իհարկե կարող եք գրել կանաչ երանգը։ Հարգելի աջեղջուրներ, ձեզ համար ամենահաջող ժամը դա 13:50-ից մինչև 14:15 րոպեն է եւ իհարկե երջանիկ գույնը շագանակագույնն է։ Հարգելի ջրհոսներ, պլանավորեք ցանկացած կարևոր բան ժամը 16:30-ից մինչև 18:30 րոպեն, որպեսզի արդյունքներ ունենաք եւ իհարկե կարող եք գրել կապույտ երանգը։ Հարգելի ձկներ, այսօր ժամը 15:30-ից մինչև 17:00 իդեալական ժամանակ է ձեզ համար նոր պարտականություններ ստանձնելու համար եւ իհարկե կարող եք գրել մուգ կարմիր երանգը։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։